Պաշտոնական այցով Վրաստան է ժամանել Թուրքմենստանի նախագահ Սերդար Բերդիմուհամեդովը։ Նրան դիմավորել է Վրաստանի փոխվարչապետ եւ պաշտպանության նախարար Իրակլի Չիկովանին։ Վրաստանի նախագահի աշխատակազմի մամուլի ծառայության տվյալով կայացել է Բերդիմուհամեդովի հանդիպումը նախագահ Միխեիլ Կավելաշվիլու հետ։ Օրակարգում են երկկողմ համագործակցության խորացման հեռանկարները, ինչպես նաեւ տարածաշրջանային օրակարգի հարցեր։ Այցի շրջանակում նախատեսված է Բերդիմուհամեդովի հանդիպումը Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ եւ առանձին հանդիպումներ նախարարների հետ։ Վրաստանի արտաքին գործերի նախարար Մակա Բոջորիշվիլին ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հրավերով Վաշինգտոնում կմասնակցի քաղաքական ահաբեկչության վերսկսումը թեմայով նախարարական հանդիպմանը։ Ռուբիոն Վաշինգտոնում կընդունի ավելի քան 60 երկրների պատվիրակությունների։ Վրաստանում ավարտվել է դեպի Լարս նոր թունել տանող ճանապարհի 5 կամուրջներից մեկի շինարարությունը։ Նախագիծն ամբողջությամբ կավարտվի 2028 թվականին, հայտնել են Վրաստանի ավտոճանապարհների դեպարտամենտից։ Կվեշեթի Կոբի 23 կիլոմետրանոց հատվածի կառուցման նախագծի շրջանակներում կառուցվում է նոր երկշերտ ճանապարհ, 5 կամուրջ, 5 թունել, եւս 1 կամուրջ վերակառուցվում է։ Զուգահեռաբար շարունակվում է դեպի Գուդաուրի տանող 5 կիլոմետր ճանապարհահատվածի շինարարությունը։ Նշվում է, որ ծրագրի ավարտից հետո զգալիորեն կբարձրանա ճանապարհային երթևեկության անվտանգությունը, իսկ ձմռանը երթևեկությունը չի սահմանափակվի։ Թուրքիայի ներքին գործերի նախարար Մուստաֆա Չիֆթչին հայտնել է, որ 2016-ից 2026 թվականների ընթացքում գյուլենականների դեմ պայքարի շրջանակներում իրականացվել է 72765 գործողություն, գործ է հարուցվել 195803 կասկածյալի նկատմամբ, իսկ 34164 մարդ ձերբակալվել է։ Նրա խոսքով 2016 թվականի հուլիսի 15-ի պետական հեղաշրջման փորձից հետո վարչական հետաքննություն է սկսվել նաև ներքին գործերի նախարարության 51051 աշխատակցի նկատմամբ, այդ թվում ոստիկանների, ժանդարմների եւ քաղաքացիական ծառայողների։ Չիֆթչին նաև հայտարարել է, որ ներկայումս Գյուլենի հետևորդները զբաղվում են տեղեկատվական գործողություններով եւ թվային տիրույթում ապատեղեկատվության տարածմամբ։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանը պաշտոնական այցով մեկնել է Կիև։ Իր ուկրաինացի գործընկեր Անդրի Սիբիհայի հետ համատեղ մամուլի ասուլիսում Ֆիդանը նշել է, որ ռուս-ուկրաինական հակամարտության տարածումը շարունակում է լուրջ սպառնալիք մնալ, հատկապես հաշվի առնելով Սև ծովում վերջին զարգացումները։ Նա հավելել է նավահանգիստների, լցանավերի, ձկնորսական նավերի թիրախավորումը եւ քաղաքացիական անձանց վտանգի ենթարկելն անընդունելի է։ Թուրքիայի արտգործնախարարի խոսքով հակամարտությանը վերջ դնելու նոր լուծումներ են որոնվում։ Նա նաև նշել է, որ պատերազմի ավարտից հետո Ուկրաինայի անվտանգության երաշխիքներն ընդգրկում են ցամաքային, ծովային եւ օդային բաղադրիչներ, եւ Թուրքիան համաձայնել է առաջնորդել ծովային բաղադրիչը։ Սիբիհան հայտարարել է, որ Ուկրաինան պատրաստ է հրադադարի։ Նա հավելել է Կիևը որպես Ուկրաինայի եւ Ռուսաստանի նախագահների հնարավոր հանդիպման գլխավոր վայրերից է դիտարկում Թուրքիան։ Նախատեսված է նաև Ֆիդանի հանդիպումը Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկու եւ ազգային անվտանգության եւ պաշտպանության խորհրդի քարտուղար Ռուստեմ Ումերովի հետ։ Այցի նախօրեին Ֆիդանը հիշեցրել էր, որ նախորդ ամիս այցելել է Մոսկվա, Ռուսաստանի ղեկավարությանը փոխանցել նախագահ Ռեջեփ Էրդողանի ուղերձները։ Իրանի եւ ԱՄՆ-ի միջև ռազմական գործողությունները չեն դադարում։ Միացյալ Նահանգներն արդեն 5 օր է հարվածներ է հասցնում Իրանին, թիրախավորելով ափամերձ պաշտպանության օբյեկտները եւ հրթիռների ու անօդաչու թռչող սարքերի կայանքները։ Նպատակն է նվազեցնել Հորմուզի նեղուցում նավերին հարվածելու Իրանի կարողությունները։ Ըստ Իրանի առողջապահության նախարարության վերջին օրերին ամերիկյան հարվածների հետևանքով երկրում 35 մարդ է զոհվել, 300-ը վիրավորվել։ Միևնույն ժամանակ շարունակվում է Իրանի ծովային շրջափակումը։ Ըստ ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարության հարված է հասցվել լցանավի, որը փորձել է նավարկել դեպի իրանական նավահանգիստներից մեկը։ Իրանն էլ պատասխանել է թիրախավորելով Բահրեյնում, Քուվեյթում եւ Հորդանանում ամերիկյան օբյեկտները։ Իրաքյան Քրդստանի մայրաքաղաք Էրբիլում եւս անօդաչուներով հարձակում է տեղի ունեցել։ ԱԹՍ-ներից մեկը խոցվել է ԱՄՆ հյուպատոսության մերձակայքում, եւս երկուսը քաղաքի ծայրամասում ամերիկյան ռազմաբազայի հարակից տարածքում։ Իսլամական հեղափոխության պահապանների
կորպուսը հայտարարել է, որ Իրանի գործողություններն այժմ կենտրոնացած են տարածաշրջանում ԱՄՆ-ի հարձակողական ռազմական ենթակառուցվածքների ոչնչացման վրա, որից հետո կսկսվի հաջորդ փուլը։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը հայտարարել է, որ երկրի անվտանգությունը կախված է Հորմուզի նեղուցի նկատմամբ Իրանի վերահսկողության պահպանումից։ Նրա խոսքով Իրանն ԱՄՆ-ի հետ կենսական եւ գոյաբանական պատերազմ է մղում։ Պաշտոնյան հավելել է, որ ԱՄՆ-ի հետ ստորագրված հուշագիրն իմաստ ունի միայն այն դեպքում, երբ դրա դրույթները պահպանվում են երկու կողմում էլ։ Իսկ այժմ այդ պայմանավորվածությունները պահպանելու պատճառ Թեհրանը չունի։ Ղալիբաֆի խոսքով պատերազմի նպատակն է տապալել Իսլամական Հանրապետության կարգը եւ մասնատել Իրանը։ Իրանի փոխարտգործնախարար Քազեմ Ղարիբաբադին իր հերթին հայտարարել է, որ Իսլամական Հանրապետության դեմ ոչ մի ագրեսիա անպատասխան չի մնա։ Իրանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Էսմայիլ Բաղային էլ նշել է, որ Թեհրանը չի պատրաստվում շարունակել Վաշինգտոնի հետ բանակցությունները եւ այժմ կենտրոնացած է իր տարածքի պաշտպանության վրա։ Նրա խոսքով Իրանը չի կատարի ոչ մի պայմանավորվածություն, եթե ԱՄՆ-ն խախտի պարտավորությունները, իսկ Վաշինգտոնն ի սկզբանե չի պահպանել հրադադարի պայմանները։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ շուտով Իրանը կպարտվի։ Նրա խոսքով հնարավոր չէ բանակցություններ վարել Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ։ Միևնույն ժամանակ Թրամփն ընդգծել է, որ Թեհրանը շատ է ցանկանում հասնել կարգավորման։ ԱՄՆ փոխնախագահն էլ նշել է, որ Միացյալ Նահանգները չի պատրաստվում ցամաքային զորքեր ուղարկել Իրան երկրում իշխանափոխության հասնելու համար։ Եթե Իրանի ժողովուրդը ցանկանա ընդվզել եւ փոխել իր կառավարությունը, դա նրանց գործն է, ընդգծել է Ջեյ Դի Վենսը։ Նա նաեւ նշել է, որ Իսրայելում շահագրգռված են պատերազմի երկարաձգմամբ, քանի որ Իրանի հետ գործարքը նրանց դուր չի գալիս։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն այս շաբաթ կընդունի Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովին, հայտնել է Մարիա Զախարովան։ Բանակցությունները տեղի կունենան հուլիսի 16-ից 17-ը։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը տեղեկացրել է, որ օրակարգում են լինելու երկկողմ հարաբերությունների ներկայիս վիճակը եւ դրանց զարգացման հեռանկարները։ Անդրադարձ կլինի միջազգային հարցերի եւ տարածաշրջանային զարգացումներին։ Այցին ընդառաջ Ռուսաստանի արտգործնախարարությունը հայտարարել է, որ Ադրբեջանը Ռուսաստանի կարևոր գործընկերն է Հարավային Կովկասում եւ Կասպյան տարածաշրջանում։ Մեր երկրների միջև հարաբերությունները շարունակաբար զարգանում են բարեկամության եւ բարիդրացիության ավանդույթների ոգով։ Ամենօրյա աշխատանքը կառուցվում է իրավահավասարության, փոխադարձ հարգանքի եւ միմյանց շահերը հաշվի առնելու սկզբունքների հիման վրա։ Ռուսական կողմը տրամադրված է 2022 թվականի փետրվարի 22-ին Մոսկվայում ստորագրված Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագրի ներուժի ամբողջական բացահայտմանը։ Արտգործնախարարության հայտարարության համաձայն 3 գումարած 3 տարածաշրջանային համագործակցության հարթակը էական ներուժ ունի։ Այդ մեխանիզմը կոչված է նպաստելու տարածաշրջանային հարցերի եւ մարտահրավերների լուծմանը տարածաշրջանի երկրների եւ հարևանների ուժերով, առանց արտաքին միջամտության։ Մեզ համար կարևոր է խաղաղությունն ու կայունությունը Հարավային Կովկասում, ինչպես եւ նախկինում պատրաստ ենք պահանջված աջակցություն ցուցաբերել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների լիակատար կարգավորմանը, այդ թվում խաղաղության պայմանագրի կնքման, սահմանազատման, հաղորդակցությունների ապաշրջափակման հարցերով։ Ռուսաստանի դիվանագիտական գերատեսչությունը Բայրամովի այցը դիտարկում է ռուս-ադրբեջանական վստահելի քաղաքական երկխոսության շարունակման եւ փոխշահավետ համագործակցության հետագա ընդլայնման համատեքստում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը դիմել է երկրի քաղաքացիներին։ Ըստ գերատեսչության, չնայած բազմաթիվ նախազգուշացումների, շարունակում են արձանագրվել զինված հակամարտությունների տարբեր գոտիներում եւ բարձր ռիսկայնության շրջաններում Ադրբեջանի քաղաքացիների գործունեության դեպքեր, ինչպես նաեւ նրանց մահվան կամ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ ստանալու փաստեր, նշել են գերատեսչությունից։ Մասնավորապես հաշվի առնելով ռազմական գործողությունների աշխարհագրությունն ու ինտենսիվությունը Սև ծովի ավազանում, քաղաքացիական նավերի եւ նրանց անձնակազմի անդամների համար ռիսկերը զգալիորեն աճել են։ Ադրբեջանի արտգործնախարարությունը երկրի քաղաքացիներին հորդորել է զերծ մնալ այն տարածաշրջաններ մեկնելուց, որտեղ շարունակվում են ռազմական գործողությունները կամ որտեղ անվտանգության հետ կապված իրավիճակը մնում է անկայուն։ Վարդուհի Արությունյան, հարևաններ։